հայտնի կառավարության նիստ։ Տիկին, ինչու է նորակոչիկների նիստում, դա արդյոք ձեր տեղափոխվում Գյումրի։ Զորակոչի փորձաքննությունների մասով, այո, երկու պիլոտ ենք իրականացնում, երկու մարզերում, ուրեմն Լոռի եւ Շիրակը, փոխգործակցության սկզբունքով Գյումրու բժշկական կենտրոնի եւ Վանաձորի բժշկական կենտրոնի միասնական աշխատանքի շնորհիվ անելու ենք այնպես, որպեսզի մեր զորակոչիկները ստիպված չլինեն գալ հասնել Երևան, այստեղ օր, գումար եւ այլն հավելյալ ծախսեն եւ անցնեն համապատասխան բժշկական փորձաքննությունները։ Մենք գնահատել ենք կարողությունները, թե սարքավորումների եւ թե մասնագիտական, եւ մոտեցնում ենք ծառայությունը նաեւ մեր զորակոչիկներին։ Եւ հաջող ընթացքի պարագայում, այս երկու մարզի ապակենտրոնացման պարագայում նաեւ հետագայում կտեսնենք արդեն ընդհանուր ինչպիսի փոփոխություններ կիրականացնենք։ Ես կարծում եմ, սա շատ կարեւոր է։ Գիտեք ինչի, որովհետեւ շատերը անցնում են համակցված հետազոտություններ։ Պետք է առավոտ շուտ գալ, սոված լինել, մյուս հետազոտությունը մեկ այլ պահանջ է իրենից ներկայացնում, եւ դրա համար մոտեցնել մարդուն իր բնակության վայրում այդ փորձաքննությունները անցնելը, ես կարծում եմ, կարեւոր քայլ կլինի։ Բայց իհարկե լինելու ենք խստապահանջ, եւ մենք անմիջական աշխատում ենք մեր բժշկական կենտրոնների հետ, որովհետեւ այստեղ բացի մասնագիտական գիտելիքներից շատ կարեւոր է նաեւ փորձագիտական մասը եւ